Так, Анна Макарчан, ազգային ժողովի падգամավոր։ Աննա Խորտմեր հաղորդման ժամանակ ինչ էլ անմեղ դեմք ունին, չէ՞ Ռոզիկ։ Նախորդմեր հաղորդման ժամանակ մենք անդրադարձել էինք Աննա Մկրտչյանին պատիվ ունեմի ցուցակում 3-րդը։ Ոչ անհատ ցակման, այսինքն գոյություն չունեցող դպրոց ավարտել, հետո դրանից մի տարի հետո նոր է դպրոց ունեցելա սերտիֆիկատ։ Հիմա շատ հետաքրքիր եւս մի տարօրինակ բան կթանք Աննա Մկրտչյանի վրով։ Այ մարդ, ես նորից եմ ուզում հասկանամ։ Պատիվ ունեմում նորմալ դուրքեսագություն է գրում։ Գոնի ինչ որ մեկ էս հասկանում է, որ գրագիտության փայլը մա, տարոնը, Վանեսների սխալ բան գրի, էս Աննանա սխալ բան գրեմ նորից։ Ատե մի հատ խելքով մարդ չկա, մի հատ ստուգի, տենա դուք ինչ եք գրեմ։ Աննա, ուրեմն դուք գրել եք, որ ձեզ այդ ազգային ժողովի բանի կենսագրությաններ գրված ա, որ դուք ծնվել եք սեպտեմբերի 21-ին, անկախության օրը։ Բայց միք այլ փաստաթղթի մեջ, այդ որ նախատրական ես իմիջ քակուտ եք ներկայացրել, նշել եք, որ դուք ծնվել եք Աննա, դուք ով եմ խոսում, ձեր հետ աղջիկ եք, չհուզվեք, ապրիլի 21-ին։ Հիմա առաջանում է պարադոքս, հիմա դուք ծնվել եք ապրիլի 21-ին, թե սեպտեմբերի 21-ին։ Ես չգիտեմ, YouTube-յան էֆիրի ժամանակ մենք կտեղադրենք երկու փաստաթուղթ։ Միտեղ մեր Աննա Մկրտչյանը ծնվել է ապրիլի 21-ին, միտեղ ծնվել է սեպտեմբերի 21-ին։ Հիմա ես ուզում հասկանամ, դուք երկու անգամ եք ծնվել, այսինքն ծնվել եք նորից, հետ եք դարձել ձեր նոր արգանդավը, ձեր դուրը ոչ մի բան չի եկել, սպասել եք, չէ, երկու սեպտեմբերի 21-ին դուրս գամ, նոր սեպտեմբերի 21-ին եք դուրս եկել, ինչ-որ սիմվոլիկ ձևով, թե ինչ-որ Սև Սարգսյանը որոշել է, որ դուք պետք է ծնված լինեք սեպտեմբերի 21-ին։ Ես ուզում հասկանամ, սեպտեմբերի 21-ի հետ կապված եւ այս օրը, որ վեկալ է գրել է Սերժիկը, այդ տղա Սերժ Սարգսյան կարող է սիրել մեզ, դու այդ աղջիկը,